Ծնողների դերը հաշմանդամություն ունեցող երեխայի կյանքում, ինչպես է փոխել մեր կյանքը ներառական կրթությունը, թեմայով գիտաժողով է անցկացվել Շիրակի պետական համալսարանում։ Ներկա են գտնվել հաշմանդամություն ունեցող անձինք և նրանց ծնողները։ Վերջիններս խոսել են այն մասին, թե ինչ դժվարությունների են բախվել հասարակությանը ներառվելու գործընթացում, ինչ հաջողությունների են հասել և առաջիկայում ինչ ծրագրեր ունեն նոր վերելքների հասնելու համար։ Գիտաժողովի ավարտին էլ մասնակիցները ներկայացրել են իրենց ձեռքի աշխատանքները, նմանատիպ քննարկումներ ու հանդիպումներ այսու հետ հաճախակի են լինելու, նպատակն է զարգացնել ներառական կրթությունը դպրոցներում։ Ներառվելը իմ կյանքում ինձ տվեց վստահություն, դե տեսեք, բոլորի մոտ կար յուղից, ես բոլորի մոտ կար կարծրատիպ, որ վերաբերմունք ծաղրանք բան հետպիսի, հա իրականում պատանվա, որ չեն ասկանում կամ հարցեր, սովորական երևույթ, փորձեցի ճիշտ մոտեցում ցույց տալ դասընկերներիս, հետո հիմա արդեն համալսարանում նույն կեր, ու սկսեցի պատասխանել իրենց հարցերին շատ հանգիստ, որ հարց ունեք հետաքրքիրը, ես կպատասխանեմ ձեզ, ու և ես հարմարվեցի իրենց, և իրենք ինձ։ Սա հերթական միջոցառումն է և պետք է լինի շարունակական, որպեսզի 2019 թվականին արդեն, երբ որ համընդհանուր ներառման ենք գնալու և բոլոր դպրոցներն ներառական կրթություն իրականացնեն, ապա թե հասարակությունը, թե ծնողը, թե հաշմանդամություն ունեցող մարդը, թե մասնագետը պատրաստ լինի դրան։ Հասարակության վերաբերմունքը փոփոխվել է շատ վաղ ժամանակներից ի վեր, որ եղել են նախկինում սովետական ժամանակներից հետո սկսել են փոխվել մարդկանց վերաբերմունքը, բայց դեռևս շատ կարծրատիպեր ունենք, որոնց որ դեռևս պետք է փոխվեն այն բանի շնորհիվ, որ մենք կանք, մենք պետք է դուրս գանք, մենք մեր խնդիրների մասին և հաջողությունների մասին պետք է բարձրաձայնենք, դրանով կարծրատիպերը կկոտրվեն։